այս տարուզորի սպա Մայոր Բարձյան Սամվել։ Այստեղ մենք հավաքվել ենք այս տարուզորի սպաներով, ինչպես այս տարուզորի սպա Մայոր Բարձյան Սամվել։ Հիմա մենք հավաքվել ենք այս տարուզորի սպաներով մեր խնդիրը բարձրացնելու եւ ներկայացնելու համար։ Ուզում եմ սկսեմ խոսքս մեր ներկա վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքով, որը հունվարի, եթե չեմ սխալվում, 19-ին ազգային ժողովի բարձրամբիոնին հայտարարեց, որ այս վերաբերմունքը սպաների հանդեպ դա դավաճանություն է, կոնկրետ ու իր բարձրի ցիտում է։ Հիմա ասեմ մեր խնդիրը, որ մենք պահանջատեր ենք մեր հարցին, մենք բնակարանները մեր հարցը ուզում ենք որ լուծվի։ 20 տարի մենք ծառայել ենք եւ ավել, պայմանագիր ենք կնքել Հայաստանի Հանրապետության հետ, իդեմս պաշտպանության նախարարության, որտեղ հստակ գրված է, ամրագրված է, որ մենք օգտվում ենք օրենքով մեզ տրված իրավունքներից։ Այդ իրավունքներից մեկն է, մենք հերթագրվել ենք մեր բնակարանները որպես խնդիր ունեցող զինծառայողներ, եւ պետությունը հերթի մեջ մեզ վերցնելով ընդունել է, որ երբ որ մենք ստեղծենք տուն, սարքենք բնակարան, կտանք ձեզ, բայց հաստը, որ 2015 թվականի դեկտեմբերին թեթև ձեռքով նախկին նախարարության նախարարի 17 ներողություն 17 թվականի զինծառայողների եւ նրանց կարգավիճակի վերաբերյալ, որտեղ հստակ 75 հոդվածով ասում է, հերթը պահպանվում է, բայց երբ կլինի փող, գումար կունենա, կմտածեն, երբ ունենա հավելյալ միջոց, այդ ժամանակ կհարկասնի։ Հիմա փաստացի այդ հավելյալ միջոցների համար դիմել ենք յուրաքանչյուրս, ամեն մեկ անհատական, ասեմ, գործում մեխանիզմ չկա, մեխանիզմը կլինի, կմտածենք ոնց անենք, հստակ ոչինչ չկա, եւ օրենքով, նախին օրենքով չնաց, հիմա նույնն է, կարծում եմ, ասված եթե քո զավակը դարձավ 18 տարեկան, չափասա դառնում գնաց, եթե դուք ունեք 15 քառակուսի տուն կամ 20 քառակուսի, երեք հետ դարա, այդ ուտեղը չի ապրելու, դուս գնաց, հա մարդու կնիկ մնացեք, զոր անեք, գցեք, ռուս ենք թե ինչ ենք, եվրոպացի ենք, ան երեքը գցած դուս գնա։ Կամ շատ կարևոր հարց է, 947 հոգես, որը ընդգրկված է մենք խորշակառուների ցուցակի մեջ, քանի՞ս են մնացել երկրում։ Մեկը հարց տալիս է, մարդը խեն թողնում գնում երկրից, աշխատաշուկան ոչ մեկս, մենք մրցունակ չենք, կամ պահա, կամ տաքսի շոֆեր, լավագույն է, եթե մեկը կարողացավ տեղավորվել դպրոցում նախնական զինվորական պատասխան, դա փակ ու պատի վիրանորում է։ Մեր պետությունը մտածում է հետագան ինչ գործողություն, մարդը ռեսուրսը ստեղծեց 20 տարու եւ ավել ծառայեց պետական համակարգում որպես պրոֆեսիոնալ, իրան ոնց օգտագործի իր ռեսուրսը, իրան ոնց անի այդ ներուժը, չեն օգտագործի, լիմոնի նման ճարում են, քցվում Նիկոմ այդ կոժուխը, պեչեն մեր ռեալ իրականության մեջ, գնա մերի արի սիրը, էլի նայում ենք մարդը մահացած է, լավնա, կենթանիա մնացել, չի մահացել, լավը չի, պարտադիր պետք է մահանանք, պետք է մեռնենք, որ լավը լինենք երկրի համար։ Այս մարդիկ կան 90 թվից պատերազմին, Արցախյան պատերազմից, Արցախյան պատերազմից մասնակցել են, 90 թվից մարդը քելբաջարա ծառայել, մեկը չի ասում, լավ ես, ոնց ես այսքան ապրել, ի՞նչ ես արել, հարց տալիս է, լավ գնացիր, ոնց ես ապրելու 100 հազարով, բայց ասեն այս մարդուն այդ մեր գործով տեղավորենք, հասկանանք, ի՞նչ է ապրել, 90 թվից քելբաջարա մինչև 2015 թվականը ծառայել տվյալ մարդը, մեկը ասելա, թե բանովա, բարոյական, այսինքն խոսքերով միայն շնորհակալություն բայց ամեն ինչը լուծվում։ Մնացածի համար այդ հարցը ինչ որ աջակցություն չի եղել կամ ի՞նչ աջակցություն։ Աշխատավարձ իրականում, հա, ասեմ, պայմանը, բանը, պատվոգիր կամ շնորհակալագիր, այսպես դաստով դրած է, պատվոգիր մեկ 7 8 հատ մեդալ, իմ ինչին է պետք այդ մեդալը։ Ամեն ինչ ունեմ, բայց եթե օգուտ բերեմ, այսպես տամ տեղ դրածը իրան Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից է գերեմ, բերեմ տամ հրաժարվում մո այդ համ։ Դա մնում ստանելու։ Այդ ժամանակ հարցը կլուծենք։ Դա մնում անելու։ Հարցը կլուծվի, մարդ չկա, պրոբլեմ չկա։ Երկու տղա երեխա ունեմ, որը զինվորա դառնալու։ Տանեմ ես էլ հետներն այդ համ երկրից։ Այդտենց յուրաքանչյուրը ազգային անվտանգությունն են ուզում հարց լուծել։ Ինչի՞ է պատահել։ Այն երեխեքի, որ մեծ սիրով ուզում են ազգային բանակում հետագայում ծառայել, այդ տիպը ինչի՞ է պատահել։ Նրա համար է պակասում, որ այդ երեխեք մեզ են տես, ինչ ճակատագիր է սկսվում։ Եվ այդ նմանատիպ լիքը արծում, այդ մենակ մենք չենք, մենք այդ մեր ընտանիքներն են, մեր կանայք։ Իմ մեջբերում բերեմ ես, հիմա սաղը հարց կտա շողում է։ Հավասար մեր հետ ծառայել է։ Բոլոր
եղավ հեղափոխություն, մենք էլ ենք այդ հեղափոխության մասնակից, սաղս ուրախ ենք, բայց այսօր հանրությունը իմանա, որ ժամանակին, երբ որ Նիկոլ Փաշինյանը եղել էր ազգային ժողովի ամբիոնից, ինքը ասում էր, 20-ից ավել ծառայած ինձարարողներին հանում զորացրում են ու գցում են փողոց։ Դա դավաճանությունն է։ Մենք հիմա բոլորս ուզում ենք հասկանանք այդ դավաճանության շարունակությունն է, թե մեզի կբերեն կհասնեն այն մակարդակի, որ մենք մեզի կզգանք որպես մարդ։ Մեր պահանջը այսօրվա դրությամբ այս կառավարությունից, կոնկրետ վարչապետից, դա է ուզում ենք հասկանանք ինքը նախկին կառավարության, նախկին Սերժ Սարգսյանի քաղաքականության շարունակությունն է, թե այդ քաղաքականությունը կփոխվի մեր հանդեպ։ Մեր խնդիրը սա է դա։ Մեզ ընդամենը պետք է մի հատ օրենքի տար փոխեն։ Ընդամենը մի բառ։ Զինծառայողը զորացրվելուց ապահովում է բնակարանով։ Իսկ իրան գրել են նախկին մեր սիրելի Վիգեն Սարգսյանը։ Հեսա հավաքելու եմ ընտանիքիս հետ ամիրաստունը մնամ։ Թողը։ Գրել է, երբ որ բյուջեում կլինի հավելյալ միջոց, եկեք այսօր ցանկացած միլիոնատերի, միլիարդատերի, ասենք $10 ինձ փոխտու, ասելով փող չունեն։ Հավելյալ միջոց կյանքում ոչ մի անգամ չի լինում։ Ավել փող, ավել գումար։ Փողը երբեք ավել չի լինում։ Ձեր անունը։ Իմ անունը Հակոբյան Կարենն է, ես եմ փող գնդապետ, 10 տարվա փող գնդապետ։ Մենք ձեզ մի փոքր ուշ միացանք։